Եթերում զինանոսն է եւ այսօր խոսենք ռազմական սպառազինության ամենաարագ զարգացող ճյուղի մասին։ Օթային ուղեկցումից միջտոր ջրի հետախուզական առաքելությունը եւ փրկարական գործողություններ ցամաքային մարտի պայմաններում։ Անդաչունեի կիրառման սկիզբը հիմնովին փոխեց ռազմագործողությունների պատկերը եւ տրամաբանությունը, հանգեցնելով արդի կոնցեպցիաների վերանայման եւ արդիականացման, բայց միջ այդ նախ մի քանի տվյալ։ Պեկինից միջ Մոսկվա եւ Վաշինգտոն աշխարհի խոշորագույն բանակների սպառազինությունում անդաչունեի տեսակարգությունը նավելանում է օրորի։ Այսպես միայն Պենտագոնը 2020 թվականի բյուջեով նախատեսել է ծախսել 3.7 միլիարդ դոլար անդաչու ավիացիայի զարգացման վրա։ Սա ամենևին էլ պատահական չէ։ Բազմաբևեռ աշխարհի հակառակողում Չինական եւ Ռուսական ռազմավարությունն նոր հաջողություններ է գրանցում։ Օտնիկ Բեյի առաջին տեսանկարահանված թռիչք եւ Պեկինյան զորահանդես։ Նոր մարտահրավերներն ակնհայտ են եւ թռչող սարքերի այս մրցավազքում որոշում է առաջատարը 21-րդ դարի ռազմադաշտում։ Սովորականն այսպես փոքրիկ ինքնաթիռներից ATS-ները եւ ընդհանրապես այդ համակարգերը աճել են հասնելով մինչեւ առանձին օթային հարթակների պլատֆորմերին։ Այսօր շատ բարդ օթային համակարգեր են դարձել նրանք, լիովին սերտաճել են թեավոր հարթիռների հետ, սերտաճել են մարտական ուրեմն կործանիչների հետ, առնում են պլատֆորմի մի բաղկացուցիչ մաս, եւ ըստ էության ժամանակակից 5-րդ ծերունի պատերազմները դժվար է պատկերացնել առանց անդրադառնալ սարքերի, որոնք կտրում են մի քանի տարատեսակ խնդիրներ։ Սաուդյան Արաբիայի նավթարդյունաբերական գործարանների ուղղությամբ հարվածները վերստին ապացուցեցին, որ կետային եւ միաժամանակ զանգվածային ավիագրոյի արդյունքում անգամ ամենաարդի հակաօթային պաշտպանությունը անզոր է։ Ավելին, թեավոր հրթիռների եւ անօթաչուների համադրությամբ հնարավոր է հասնել ոչ միայն տեղային նշանակության, այլեւ օպերատիվ մարտավարական խնդիրների կատարման, կատվածահարանելով հակառակորդի տնտեսությունը եւ կառավարումը։ Փաստացի ցամաքային ամենահագեցած հոբի, ուրեմն ճեղքելու գործում ամենամեծ դերակատարություններից մեկ այսօր հատկացվում է նման համակարգերի։ Կոմբինացված, ինչպես հաճախ ասում ենք, գործողությունների նուրբ կառավարման սիմֆոնիայի պարագայում նման միջոցները հնարավորություն են տալիս ցածր բարձրությունների վրա գալ, շատ դժվար են հայտնաբերվում, կատարում են տարատեսակ հարվածային կեղծ թիրախների խնդիրներ, հետախուզություն, ճնշում եւ այլ։ Եվ եթե դա նույնիսկ կարողանաս իրականացնել մի փոքր ծածուկ կոնե օպերացիայի նախնական փուլը, արձակման պրոցեսը, շուտ չհայտնաբերվեն իրենք արձակման տեղամասում եւ այլն, կարելի ասել իրենց հաջողությունը արդեն ապահովված է։ Առաջին հաջող քայլերը անդաչու ավիացիայի կիրառման արվեցին դեռևս նախորդ դարի 60-ական 70-ական թվականներին, երբ ամերիկյան ցամաքային ստորաբաժանումները արևադարձային անտառնայի պայմաններում ստիպված էին մարտ վարել վիետնամական ուժերի դեմ։ Ամերիկյան օթուժին հարկավորել միջոց, որը կհայտնաբերի հակառակորդի ուժերի կուտակման վայրերը, ապակու որդի զանգվածային ավիացիոն հարվածը։ Օթային գերակայության բացակայության եւ հակառակորդի հակաօթային պաշտպանության ծրվածության պայմաններում Ամերիկայի մեծալ նանգներ սկսեցին կիրառել անդաչու ավիացիայի առաջին ներկայացուցիչներից մեկին՝ Ryan Firebee ամստացած սարքը, որը փոքր չափերի եւ թռիչքի բարձրության շնորհիվ կարողանում էր աննկատ հետախուզական առաքելությունները իրականացնել։ Այն հասցվում էր ամիջական առաքելության տարածք մեծ ինքնաթիռների միջոցով, ապահանջատվում, կատարում առաքելությունը եւ վերադառնում, վերելով հետախուզական կարևոր տվյալները։ Firebee-ի արդյունավետության մասին խոսում է վիճակագրությունը։ 3435 թռիչքի ընթացքում հակառակորդի ավիացիան եւ հակաօթային պաշտպանության միջոցները խոցել ընդամենը 6 սարքավորում։ Ըստ էության, մինչեւ 90-91 թվականը հիմնականում արևմտյան ռազմագիտական, ասես, ուղղությամբ պատասխանները կիրառվում էին անհատական խնդիրների համար, այսինքն մասնակի խնդիրների համար։ Առանձին տրվում էին այս կամ այս ստորաբաժանմանը, կատարում էին հետախուզություն, չգիտեմ, հրադանային դիվիզիոնին էին առանձին տրվում եւ այլն։ 91 թվականից հետո մենք ավելի ու ավելի շատ տեսնում ենք համակարգային կիրառությունը ATS-ների, սիստեմատիկ կիրառությունը, երբ որ իրանք ընդհանուր, այսպես ասած, մեծ ռազմագործողության սիմֆոնիայի կատարման մեջ կոնկրետ բաղկացուցիչ են։ Արաբա-իսրայելական պատերազմից եւ միջմեր օրեր բազմակիորեն տարբերակվել է անդաչուների կիրառումը, ստեղծվել են նոր դասեր եւ դասակարգման մեխանիզմներ։ Ափի մեջ տեղավորվող հետախուզական դրոնից եւ միջկործանիչի չափերին հասնող ու հատուկ խնդիրներ կատարող անդաչուներ։ Մեր օրերում նոր համակարգերը ամերիկյան Վալկիրիա եւ ռուսական Ախոտնիկի պես քայլ առ քայլ մոտենում են կործանիչի հետ զուգահեռ մարտի վարմանը։ Նոր ժամանակների պատերազմները հանգեցին անդաչունեի դերի վերանայման։ Այսուհետև անդաչուն առանձին եւ մասնակի գործող միավոր չէր, որի առաքելությունը սահմանափակվում էր յուրային ուժերի օժանդակելով։
Նոր պատերազմների տրամաբանության մեջ ռազմիայս գործիքը զբաղեցրեց իրեն հատուկ տեղը, ավելին դրա կիրառումը դարձավ անհրաժեշտ և առաջնային։ Կարևորն ու առաջնային այս դեպքում այն դիտակցումն է, որ անօթաչուն չի կիրառվում միայնակ, այն համակարգի տար է և գործում է մյուս ստորաբաժանումների հետ միասին, հետախուզությունից մինչ հարվածներ և հակառակորդի ճնշում։ Անօթաչուների բազմազանությունը թույլ է տալիս ստեղծել մի հսկայական հարթակ, որտեղ յուրաքանչյուր սարք ունի իր դերն ու նշանակությունը ցանցակետրոն պատերազմի թատերաբեմում։ Փաստացի պետք է ֆիքսել, որ նման միջոցները լայն հնարավորություն են տալիս նոր սերնդի պատերազմներում դրանք կիրառելով մյուս ուրատեսակների հետ համակարգված, հոպի հետ, ռեբի հետ, օդուժի հետ, ուրեմն հրթիռատերային միջոցների հետ պետք է լայնորեն ներգրավվեն և դրանով նվազեցնել և ծախսերը և մեծացնել արդյունավետությունը, պետք է մտածել այդ ուղղությամբ։ Նոր մարտավարական լուծումներ, օպերատիվ խորը հարվածներ, խիտ հարվածներ, որոնք հասցվում են հոպին, հասցվում են տարատեսակ պետական և ռազմական նշանակության օբյեկտներին, պետության ենթակառուցվածներին, այս տեսանկյունից նման միջոցները մեզ լայն հնարավորություն են տալիս, մանավանդ որ մենք ունենք մեր ինժեներական միտքը, որը զբաղվում է սուղությամբ։ Հայրենական ռազմաարդյունաբերությունը նույնպես իր քայլերն է անում սեփական անօթաչու ավիացիայի ձևավորման զարգացման ուղղությամբ։ Յուրաքանչյուր տարի մոդելային տեսականին ընդլայնվում է, այժմ հետախուզական անօթաչու թռչող սարքերի շարքին ավելացել են նաև հարվածայինները։ Բազե և կրունկի առաջին թռնչքից մինչ մեր օրեր հայկական ռազմաարդյունաբերական համալիրը մեծ ուղի է անցել։ Այսօր հայրենական ռազմաարդյունաբերությունն արտադրում է հարվածային անօթաչուներ, կառավարման համակարգեր, բայց ամեն ինչ դեռ առջևում է։ Քանի որ առաջիկայում մենք նաև ստանալու ենք օդուժի, այսպես ինչպես ասում են, թագավորին, այսինքն կործանիչին և բավականին արդիական հզոր կործանիչի, մենք կարող ենք և միջանկյալ, և մասնակի, և համակարգային բարդ հարվածների պարագայում օգտագործել կործանիչ օդուժի ներուժը համադրելով բավականին զարգացած օդուժի թռչող սարքերի և օդային հարթակների, ինչու՞ չէ նաև սեփական առողջության ժամանակ հետո թևավոր հարթակների հետ։ Զինված դիմակայության նոր բովանդակությունն արդի պայմաններում այլ մարտավարություն և այլ սպառազինություն, ռազմական հատուկ և ուրիշ տեխնիկայի ենթադրում։ Զարգացումն իրականացվում է երկու փոխկապացված հարթություններում՝ մարտավարական և տեխնիկական։ Նոր մարտավարությունը հետապնդում է կարևորագույն նպատակ՝ գերակայություն։ Գերակայություն, որի ապահովման հիմնական և կարևորագույն աղբյուրը տեղեկատվական դաշտի և միացել կառավարման համակարգի ձևավորումն է, ցանց, որտեղ մեկտեղում են հետախուզական, կառավարչական և խոցմամիջոցները։ Անթաչու թռչող սարքերը անցնելով իրենց զարգացման ճանապարհը հասարակ հետախուզական միջոցից միշտ նոր պատերազմասերնդի գործիքակազմի կարևորագույն տար, շարունակում են հավատարիմ մնալ իրենց գերխնդրին՝ գերակայության ապահովման։ Այն է նվազագույն ուժերով և կարճամկետում կետային հարվածների միջոցով կուրացնել, սրկել կառավարումից և վերջի վերջո լիակատար հաղթանակ տանել հակառակորդի նկատմամբ։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, խաղաղություն դրում է նա, ով պատրաստ է պատերազմին։